Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում, այսօր հյուրընկալ ենք համահայկական գրողների միության նախագահ գրականագետ Աբգար Ափինյանին։ Շնորհակալություն պարոն Ափինյան մեր հրավերից մերժելու համար։ Ավետիք Իսահակյանը 1925 թվականին գրել է. Հիսուսին խաչի վրայից հանելուց հետո խաչ տվեցին հային։ Այսօր այդ խաչը միջորս մենք տանում ենք, այսօր նորից վտանգված է մեր երկիրը, մեր Սյունիքը, Եղարքունիքի մարզ։ Շատ հեշտ ու հանգիստ այսօր կարող է թուրքը, ադրբեջանցին մտնել մեր տարածք եւ մենք անպաշտպան ենք։ Հարցի լուծումը ո՞րն է։ Նախ ասեմ, որ ես այն կարծիքին չեմ, թե մի ծանր խաչ է դրված հայության վրա։ Ես 1 տարի առաջ Ղարաբաղում էի եւ Արցախի ջուղերով անցանք, տեսանք շեն, ծաղկուն, երբ ասենք ցույց են տալիս ադրբեջանցիների դիրքերը, հպարտ, ուժեղ, հաղթող հայի խոսքով ներկայացնում, թե ինչքան ուժեղ է Արցախը։ Տեղի ունեցել այն, ինչ բոլորիս հայտնի է, մեկ քաղաքական ուժի դավաճանության հետևանքով այս պատուհասը եղավ մեր իրականության մեջ։ Սա հայության ճակատագիրը չի։ Ես այն կարծիքին եմ, որ մեր ժողովուրդը ուժեղ, հաստատ, հաստատական, զորավոր մի ժողովուրդ է եւ սակայն իշխանության եկած մարդկանց սխալ քաղաքականության հետևանքով այս ամինչը տեղի ունեցավ։ Հետևաբար լուծումը հենց կառավարության մեջ պիտի մենք փնտրենք։ Նաեւ ասեմ, որ հարց չկա, որ լուծում չունենա։ Բոլոր հարցերը լուծում ունեն։ Չկան մեզ համար, հայրիս համար անլուծելի հարցեր։ Խնդիրը միայն այն է, որ պետք են անհրաժեշտ են այսօր մարդիկ, ովքեր կարող են այդ հարցերը լուծել։ Նրանք պիտի գան ասպարես, կամ նրանց պիտի բերենք մենք ասպարես, եւ առանց ուշացնելու։ Խոսքը հենց այսօրվա մասին է։ Բայց շատ են Փաշինյանի համախոհները, որոնք գտնում են, որ նախկինները թող չլինեն, իսկ ապագայի քաղաքական գործիչներ չունենք մենք։ Նախկինները կարող են միայն, չէ՞, որ երկիրը այս վիճակից հանել, որովհետև իրենք սկռվել են, իրենք գիտեն այդ պատերազմական իրավիճակից ճիշտ դուրս գալու ճանապարհը։ Արկածախնդրություն ունի սխալը։ Առհասարակ։ Առաջարկում եմ, մենք դուրս գանք հենց քաղաքացիական պայմանագրի սահմանած դաշտից, դուրս գանք այդտեղից, ինձ համար չկան նախկիններ եւ ներկաներ։ Ինձ համար չկան։ Եվ ես որ գրականության մարդ եմ, մտավորական կյանքի մարդ եմ, արդյոք ինձ համար նախկին է Գրիգոր Նարեկացին, արդյոք ինձ համար նախկին է իմ սիրելի Վահագն Դավթյանը, արդյոք ինձ համար նախկին է Համո Սահյանը, բնավ երբեք։ Այսօր նշված անունները մեր երիտասարդ գրողների համար ուսուցիչներ են, ավելի քան ներկա գրական անճարներ։ Հետևաբար եկեք միասին դուրս գանք այդ սահմանումների եւ տերմիններից, չկան նախկիններ եւ ներկաներ։ Այդ դեպքում կարող ենք ասել, իսկ ի՞նչ կա կամ ով կա։ Կան գործանող մարդիկ եւ գործ անելու անընդունակ մարդիկ։ Հենց հիմա ավելացնեմ եւ ասեմ, որ երբ որևէ մեկը նշանակում է պաշտոնի, գիտեք, 100 օր աստելուց հետո նա ասուլիս է տալիս, ցույց տալիս այդ տասում իր կատարած աշխատանքը։ Ինչու է սահմանված այդ 100 օրը։ Որովհետև 100 օրվա ընթացքում երևում է այս մարդը, ունակ է աշխատանքի թե ոչ։ Նիկոլ Փաշինյանի կառավարության շեկ մտնելուց հետո անցել են 100 օր անցավ, 200 օր անցավ, 300 օր անցավ, դուք տեսաք, որ ոչ ինքը, ոչ էլ իր բերած մարդիկ որևէ աշխատանքի ունակ չեն։ Եթե այս բաժակը տանք իրենց, ասենք այս բաժակը տեղափոխեք, նրանք բաժակ կճարտեն։ Նրանք ոչինչի ունակ չեն։ Նրանք մարդիկ են, բոլորն անձնապես ճանաչում են, ովքեր կյանքում որևէ աշխատանք չեն կատարել։ Ահա սա է խնդիրը։ Հանենք քաղաքավարի առանց բռնության, հանենք իրենց կառավարության շենքից եւ նրանց փոխարեն գան գործ անելու ունակ մարդիկ։ Մեծ քաղաքավարի ճանապարհով հնարավոր է դա։ Իհարկե հնարավոր է, իհարկե հնարավոր է։ Ես կցանկանայի, որ մեր քաղաքական ուժերը շատ շփվեին մեր մտավորականության հետ։ Այդ շփումը ցավոք սրտի չկա։ Քանի որ մտավորականները այն մեծ կենսափորձի կրողներն են, որ ժողովուրդ ունի։ Քաղաքական գործիչները, քաղաքական մարդիկ են, ովքեր
այս կամ այն նկատառումը մտել են քաղաքական սպաս եւ ճիշտ են արել, բայց իրենք չեն կրում այդ կենսափորձը։ Իմ մեջ այս պահին խոսում է հայ գրականության դարավոր կենսափորձը։ Ես գիտեմ Գրիգոր Զորապի տեսակետը, ես գիտեմ Հովհաննես Թումանյանը այսօր ինչ կասեր եւ ինչ կաներ։ Ահա ինչու, եթե այս կոնտակտը լինի, ես տեսնում եմ, որ կոնտակտը չկա մտավորականության եւ քաղաքական լիդերների, քաղաքական գործիչների, կուսակցությունների կոնտակտը չկա։ Եթե լինի այդ փորձառությունը, մեջտեղ կա եւ մենք կտեսնենք, որ շատ հնարավոր է հեշտությամբ այս մարդկանց ասել ստեսություն։ Քանի սրանք նստած են իրենց աթոռներին, վստահ ասեմ, ես բոլորին եմ ճանաչում եմ եւ ոչ մի վատ խոսք այս պահին չեմ ասում իրենց մասին։ Իրենք պարզապես ունակ չեն որևէ բան անելու։ Եթե այս շիշը տանք, ասենք, նախարարներից որևէ մեկին, ասենք, բացեք, նրանք դա էլ անել չեն կարող։ Դուք ուզում եք, որ այս մարդիկ սահման պահեն, այս մարդիկ պատերազմի ժամանակ զորք ղեկավարեն, չի լինելու, ու չեղավ, տեսեք ինչ եղավ։ Խոսքով կառավարվեց պատերազմը։ Ստով, ոչ թե խոսքով, ստով սուտը հորինեցին, ստով կերակրեցին, որտեղ ուրիշ որևէ բանի ունակ չեն։ Եվ մի առաջարկ ունեմ, դիմում եմ բոլոր մտավորականներին, քաղաքական գործիչներին, կուսակցություններին, դադարենք բողոքել, արդեն գիտենք ով ով է, դադարենք բողոքել, արդեն գիտենք ով ինչի ընդունակ։ Այս մարդիկ, ովքեր այսօր կառավարությունում են, սրանք միայն կարող են քանդել, ինչպես Փանջունին էր, տալիս էր, ջարդում էր, ասում էին, ինչ արեցիր, ինք ասում էր, շինեցի։ Սրանք հենց երիտասարդ Փանջունիներ են, որ եկել են ասպարես և մեր բողոքելով, մեկնաբանելով Նիկոլի խոսքերը, մեկնաբանելով այս կամ այն նախարարի դատողությունները, մենք ընդամենը ժամանակ ենք կորցնում։ Ես արդեն հոգնել եմ, ես ձանձրացել եմ այն դատարկությունից, որ տիրում է մեր քաղաքական դաշտում։ Մենք Նիկոլի խոսքերի մեկնաբանները չենք, բայց այնքան հարգարժան մարդիկ կան, որ 6 ամիսա Նիկոլեն մեկնաբանում, Նիկոլեն քննա։ Մենք արդեն գիտենք ով է Նիկոլը, գիտենք ով է Նիկոլի ղեկավարը, գիտենք Նիկոլի ենթակայության ներքո աշխատող մարդիկ ովքեր են, անընդունակ գործի, անընդունակ մարդիկ։ Ուրեմն դադարենք նրանց մեկնաբանել եւ արագորեն փոփոխություններ առաջ բերենք Հայաստանում։ Այսօր գործելու ժամանակն է։ Գործելու ժամանակն է, այո, բայց ես տեսնում եմ, սարսափով տեսնում եմ անվերջ խոսողների։ Ես նույնիսկ ուզում եմ ասել, ես հոգնել եմ անվերջ խոսողներից։ Ես ինքս լինելով գրական աշխարհի մարդ, ես գործի մարդ եմ, ու բոլորը ինձ ճանաչում են, որ ես երբեք չի եղել, որ ասենք, խոսքով մարդու կերակրեմ, հնարավոր չի դա անել։ Պետք է գործնական քայլերի դիմել, խաղաղ ճանապարհով այս մարդկանց արջեր դուրը բացել եւ ասել ստեսություն, ստեսություն։ Բերենք այնպիսի մարդկանց, որում հիմա խոսք այսօրվա մասին է, այսօր բաղը դա կարելի է անել։ Եվ բերենք այն մարդկանց, ովքեր գիտեն զորք ղեկավարել, ովքեր կարող են գլխավոր շտաբը գլխավորել, որտեղ գլխավոր շտաբի պետը անընդունակ մարդ է, ամբողջ աշխարհին հայտնի է դա։ Պաշտպանության նախարար որևէ բանի ընդունակ չի, արդեն ակնհայտ է դառնում սա։ Այնպես որ պիտի վճռական լինենք, միասնական լինենք։ Ինչն է ինձ համար նաև ցավալի, մենք հայրենասեր հայերս միմյանց հանդեպ չենք բացում մեր հոգու դռները։ Հակառակ չարաց։ Հակառակ նկատառում համաձայն եմ ձեզ հետ, ու դա ինձ համար շատ ցավալի է։ Ինձ համար այսօր ուր հրավիրում են, ես գնում եմ։ Բայց երբ մեր մտավորականների խորհրդում նիստի ժամանակ հրավիրեցի այլ մտավորական կառույցների ներկայացուցիչների, չկան։ Սա ակնհայտ նշանակում է մի բան, որ մեր հոգու դռները մենք փակել ենք միմյանց առջև, եւ ուզում ենք մեկուսանալ, մեկուսացվածությամբ, մեկուսանալով կհասնենք ոչնչի, ինչ որ մենք այսօր տեսնում ենք։ Ես կողմ եմ, որ մենք միանանք իրար, անձնական ամբիցիա մենք ունենք, չունենք, չունենք, իսկ եթե որևէ մեկը ունի անձնական ամբիցիաներ, բարի լինի հասկանա դա եւ հեռանա, կամ իրեն հեռացնենք այդ ամբիցիոզ անհատներին մեր շարքերից, եւ մենք շատ հեշտությամբ մեր խնդիրները կարող ենք լուծել։ Պետք չի ժողովրդին հուսահատության գիրկը նետել, չի կարելի դա անել։ Անընդհատ, անընդհատ սարսափելի ինֆորմացիաներ են կարդում Facebook-ում, բոլորը դարձել են քաղաքական մեկնաբաններ, մարդիկ, ովքեր պիտի սուրճ եփեին, այսօր քաղաքականությամբ են զբաղվում, որը անհանդուրժելի բան է, չի կարելի, որ մատուցող այսօր լինի քաղաքական մեկնաբան։ Երթուղային տաքսի մեջ խոսում են քաղաքականությունից, վերլուծում են եւ իրենց տեսակետներն են ասում։ Եվ իրենց տեսակետներ են առաջացում, չի կարելի։ Սա շատ լուրջ հարց է, հարցը շատ լուրջ է, կապված է ազգային ճակատագրի հետ, եւ այստեղ պիտի հարգել փորձառու մարդկանց,
այդ մարդկանց խոսքը լսել եւ արագորեն դուրս գանք այս վիճակից։ Երկրում չէ, որ ունենք լրտեսներ, գիտե ադրբեջանցի, թուրք մեր կողք կողքին կան եւ լսելով այս ամենը մենք միգուցե ուրախացնում ենք իրենց այդ փաստը, ոնց որ տալիս ենք իրենց ձեռքը այդ ուրախությանը։ Ես կուզեի ասել մի բան, որ հայրենասեր հայի առաջին հատկանիշը պետք է լինի անհանդուրժողականությունը, վճռականությունը։ Ես այսօր ասպարեզում վճռական մարդիկ շատ քիչ են տեսնում, անհանդուրժող մարդիկ շատ քիչ են տեսնում։ Մենք վերջերս չէ, այս մի տարի է Ջիրեմիչու գրական շրջանակներում Սամվել Վեպի քննարկման խնդիր առաջացավ, եւ գիտեք քանի հոգի է ասում, որ Սամվելի արարքը ճիշտ չէ։ Ահա այսօրը որ սպանել է։ Այո, այո, Սամվելը, միջդեր Սամվելը կատարեց մի արարք, որ պահանջում էր հայրենիքի շահը։ Սամվելի արարքով երևաց հայրենասիրությունը բարձր մի հասկացություն է, որին հավասար չկա։ Սա էր Ռաֆու պատգամը մեզ, բայց մենք այսօր վիճում ենք Ռաֆու հետ, եւ այդ է պատճառը, որ նույնիսկ եմ կրկնում, նրանք, ովքեր մտնում են քաղաքականություն, երիտասարդ կլինեն կամ վաստակ ունեցող մարդիկ, նրանք պիտի իմանան, հայրենասեր մարդու առաջին հատկանիշներն են վճռականությունը եւ անհանդուրժողականությունը, դավաճանության հանդեպ որևէ համաձայնություն չպետք է լինի։ Դավաճանությունը մերժել է վճռականորեն, սա է խնդիրը, բայց մեր մտավորական դաշտը լցված է դավաճաններով։ Մատենադարին գիտաշխատողը իրեն պահում է թուրքական լրտեսի պես։ Վերջերս մի ժողովածու էի թերթում, որի մասին հետո առաջիկայում խոսակցություն կբացեմ, որը ֆինանսավորվել է արտասահմանից եւ այնտեղ մեր գրականագետներն են, բոլորը խոսում են հայ ժողովրդի դեմ։ Հայ գրականագետները, գրականության մասնագետները, պատմաբանները, փիլիսոփաները խոսքները մեկ առած խոսում են հայ ժողովրդի դեմ, քննադատում են մեր էպոսը, քննադատում են էպոսի վերլուծությունները եւ ապշել կարելի է, այսինչ արշավանք է հայկական արժեքների դեմ։ Այսօր այդ մարդիկ, ովքեր այդ նողկալի ժողովածուին մասնակցել են, նրանք աշխատում են Մատենադարանում, նրանք աշխատում են Երևանի Պետական Համալսարանում, նրանք սերունդներ են կրթում։ Այս սա է ողբերգականը։ Մենք պիտի մաքրենք մեր շարքերը դավաճաններից, ես ասում եմ, շատ վճռականորեն պիտի դա անել։ Համալսարանի շենքի հարցն էլ դրվեց այս վերջերս։ Իհարկե, հայտնի է, թե ինչ նպատակով են ուզում անել, որովհետև այս հայրենիք չունեցող մարդկանց աշխերով, որ նայել են Համալսարանի կենտրոնական մասնաշենքին, մտածել են, ինչ լավ հյուրանոց կլինի։ Այս է խնդիրը։ Մտածում են, որ կարելի է ֆակուլտետները միավորել, մտածում են Համալսարանը փոքրացնել, որոշ մասնաշենքներ ազատել եւ մի քանի մասնաշենք վաճառել։ Ահա սա է սրանց որակը։ Ահա թե ինչու նորից եմ ասում, քննադատելու ժամանակը անցել է։ Հիմա պետք է վճռական ոչի կանգնենք, թեթևի տանք, մոռանանք ամեն բան, որը խանգարել է մեզ միասնական լինել, եւ դուրը բացել սրանց առջև։ Դուրը բացում ենք եւ ասում ենք ստեսություն։ Խաղաղ խաղաղարի ասում ենք ստեսություն։ Փոխարենը Թուրքիա ընդդերները բացում։ Մեզ պետք է լավ ազգային անվտանգության ծառայության տնորեն։ Հայրենասեր, թունդ ազգայնական հայ է պետք, որ ԱԱՀ տնորեն լինի։ Մենք դուրս տեսնում ենք, որ մենք այդպիսի տնորեն չունենք։ Մեզ պետք է ոստիկանապետ, որը Ռաֆու Վեպերով կրթված հայրենասեր հայ լինի։ Պիտի բերենք այդ ոստիկանապետին, դնենք պաշտոնին։ Մեզ պետք է ԿԳՄՍ նախարար, որ ազգային ոգով ուղղակի իմաստով փոթորիկ առաջ բերի հայրենասիրության Հայաստանում։ Մենք տեսնում ենք, որ ԿԳՄՍ նախարար ոչինչի ընդունակ չէ։ Այս փոփոխությունը պիտի հիմա անենք, որովհետև մեր երկիրը հոգեպես ոչնչացվում է այսօր։ Անտարեսի հեղինակները մասնակցում են Եվրոպական միության գրական մրցանակաբաշխությանը, թվում նաև Հրանուշ Խառատյանի աղջիկն է, Լուսինե Խառատյանը, Հովիկ Աֆյան, Արամ Ավետիսի, Արամ Պաչյան, Անուշ Սարգսյան ներկայացնում են։ Ինչպես եք վերաբերվում նման մասին? Ես ասեմ, որ խնդիրը նոր չէ եւ ավելի քան 2 տասնամյակ թշնամին աշխատել է մեր մշակույթի դեմ, մշակութային ինտերվենցիան, որ ուղեցին մեր մշակույթի հիմքերի դեմ, սկսվեց ինչպես մեկ տաղանդավոր մարդուն դեմ հակադրեցին 20 միջակություն։
Ես ինքս այդ ոլորտի մարդ եմ եւ գիտեմ, որ եւ գրողների միությունում ես պայքարի մեջ մտա այս ամբարո պիղծ գրականության դեմ, եւ ես ուրախ եմ դրա համար, որ ես չեմ համակերպվել այդ վիճակին, կռիվ եմ տվել, որտեղ 20 տարի պայքարը մեր դեմ սկսված է, 20 տարի, ասենք Հայաստանի գրողների միության վարչությունում քննարկում էր մի հարց, թե հայհոյանքով 60 մի գիրք պետք է պետական մրցանակի արժանացնել, ես մենակ ոչ կանեցի ու կռիվ տվեցի դրա դեմ, ճիշտ է, իմ տեսակետը չանցավ, բայց պատիվը, որ ամենակարևորն է մտավորականի համար, ես հիմա կարող եմ նայել ձեր աչքերին, ես կռիվ եմ տվել հայկական արժեքների համար, եւ հետո տրվելու են բոլոր այն մարդկանց անունները, ովքեր այդ պղծությունը բերել են։ Եվրոպական մրցանակի մասին պիտի ասեմ, որ բնական է, որ արտասահմանյան կազմակերպությունները շահագրգռված են, որ Հայաստանում ազգային ձայն չհնչի, որ Հայաստանում դաստիարակել մի սերունդ, որը կպած չի իր հայրենի հողին, կպած չի բանան, շահագրգռված են բոլորը, ով պիտի պահի հայրենիքը, մեր կառավարությունը, բայց մեր կառավարությունը այսօր միայն մի բան է անում, քարոզում է Թուրքիի հետ բարեկամություն, նրա առջև խոնարհվելու գնով, ու ես պիտի ասեմ, որ ոչ մի ծրագիր չի կարելի սրանց վստահել, ոչինչ չի կարելի վստահել, որովհետև ամեն մի լավ ծրագիր իրենք կդարձնեն պատուհաս ու թշվառություն հայության համար։ Գրականության գծով ես դուկանուններ թվարկեցի, ես բոլորին էլ ճանաչում եմ, ցավոք սրտի նրանց մեջ գրող չկա, այս սա է, որ մեզ հետ արեցին։ Ես 2 տասնամյակ տարի, բոլորին գիտեն, որ երիտասարդ գրողների հետ աշխատելը իմ տարերքն է, տասնյակ տարիներ երիտասարդության հետ աշխատել եմ, նրանց առջև դրել եմ փորձը դասական հեղինակների, շատ շատերին ասել եմ ոչ, ովքեր ունակ չեն գրականության մեջ անուն դառնալու եւ արժեքներ ստեղծելու, բայց մի հոգի պատրաստել եմ ես, հակառակորդը պատրաստել է 100 հոգի, միջակություն, անտաղանդ, նողկալի, հայհոյաբերան, եւ բոլոր մրցանակները տրվել են այդ նողկալի արարածներին։ Հիմա կստանա, որտեղ կառավարությունը այն կառավարությունն է, որ հենց դա էլ խրախուսում է, երբեք չեք տեսնի, որ մեր կառավարությունը այսօր, մեր ԿԳՄՍ-ն այսօր մի ազգային արժեք բարձրացին, չկա այդպիսի բան, նրանք ամեն ինչ անում են երկրի դեմ, ամեն ինչ, ասենք ԿԳՄՍ-ը նախկին փոխնախարարը, ես ձեր եթերում եմ ասել, իսկ քննադատում էր այն բանի համար, որ ազգային գրադարան են բերել ռուս գրողներին եւ կապեր եմ հաստատել Ռուսաստանի գրադարանային ցանցի հետ, ով սարսափ, այս արդեն ինչ-որ բան ասում է, չէ՞, սրանց մասին, հա, թե ինչու նորից ուզում եմ կրկնել, որ անդա էլ կլինի, այս սոսկալի աղետը կլինի, լավագույն գրողները, լավագույն մտավորականները այսօր ֆինանսական շատ նեղությունների մեջ են, իսկ նրանք, ովքեր ապաշնոր են, ովքեր ապազգային են, ովքեր որևէ բանի ընդունակ չեն, նրանք ահա միջոցների մեջ լողում են, եւ սա մեր կառավարության այսօրվա ծրագիրն է, ոչնչացնել լավը եւ պայմանները ստեղծել, որ փնթին, վատը, աշնորքը ծաղկի ու զարգանա։ Այնպես որ նորից եմ կրկնում, ամեն օր, որ սրանք մնում են իշխանության մեջ, ամեն օրը մեզ համար լինելու է մի վատ ծրագրի իրականացում, մի շենք պիտի քանդվի, մի սահման պիտի բացվի, մի գյուղ պիտի հանձնվի, կապիտուլյացիայի ստորագրումից հետո ամեն օր մեր մտավորականությունը ստրեսի մեջ է, մենք ամեն օր մի սարսափելի լուր ենք լսում, ահա թե ինչու խնդրում եմ մեր քաղաքական գործիչներին, դադարեցեք անիմաստ հակառակությունները, եկեք թեթևի տան, միացեք մեզ մտավորականներիս եւ ծրագիր մշակենք չհասնելով հունիսի 20-ին, որտեղ մեր մտավորականների խորհրդում 5-7 օրը ժամը 5-ին մեր մտավորականների խորհրդի նիստն է, մենք այս հարցերը պիտի քննարկենք, սակայն հիմա կարող եմ ասել, իմ անձնական տեսակետը դա այն է, որ պետք չէ սպասել հունիսի 20-ին, հանգիստ գնալ ընտրությունների եւ երկիրը կործանողի հետ ընտրապայքարի մեջ մտնել, չի կարելի դա անել, չի կարելի, որովհետեւ դա պիտի լինի պատերազմ, հունիսի 20-ին սկսվելու է քաղաքացիական պատերազմը Հայաստանում, որտեւ ես իրենց չեմ ընդունում, իրենք էլ չեն ընդունում հայ ժողովրդին, ինչ ընտրության մասին է խոսքը,
Սարսափելի բան է կատարվելու այդ ընտրություններով։ Ահա թե իսկ կարելի է արդյոք մինչև հունիսի 20-ը սրանց վռնդել։ Այո, կարելի է։ Կարելի է, եւ նորից եմ կրկնում, մենք պիտի կարողանանք միասին գործենք եւ շատ քաղաքականությունը հենց նրանով է մեծագույն գիտություն։ Այդ տարիներ շարունակ մեզ ասում էին, որ քաղաքականությունը ամենահին մասնագիտությունն է, ամոթ այս բանը ասողին։ Ով որ ասել է, ամոթ քեզ, ասում են։ Դեպ քաղաքականությունը սրբություն է։ Սրբություն է։ Մենք ինչպես կվերաբերվենք այն քաղաքական գործչին, որ այսօր փրկի Հայաստանը։ Մենք նրանք անվանենք սուրբ, ճիշտ է թե չէ։ Ո՞նց կարելի ասել քաղաքականությունը անբարոյականություն է։ Ինչպես կարելի է ասել։ Այլ բան է, որ քաղաքականության դռները պիտի փակել անբարոյականների առջև։ Ես օրինակ դա կարողացա անել քաղաքականության ոլորտում եւ արվեստի ոլորտում։ Այն բոլոր մրցանակաբաշխություններ, որ ես եմ անձնապես կազմակերպել, բոլորը գիտեն, մեր դռները, երկաթյա դռները փակ են ապաշնորների, անտաղանդների, հայրենադավների առջև։ Փակ են։ Ես դա կարողացա անել։ Միթե դժվար է նույնը անել քաղաքական ասպարեզում։ Պետք է հարցը լուծենք այսօր վաղը։ Ամեն ժամը, այ ժամացույցը, աշխատում է, վարկյանները անցնում են։ Ամեն ժամը մեզ համար սարսափելի պիտի լինի։ Մենք ամեն օր վատ լուրեր ենք լսելու Գեղարքունիքի մարզից, ամեն օր վատ լուրեր ենք լսելու Սևանից, Սյունիքից պաշտելի, մեր Սյունիքից, մեր Մեղրից, ամեն օր լսելու են, որտեղ իրենք աշխատում են։ Մենք ինչ ենք անում։ Ես հարց եմ տալիս։ Ես ձեզ եմ հարց տալիս։ Իրենք աշխատում են Թշնամին, Հայաստանի կառավարության կազմում, այս օկուպացիոն վարչակարգը, որը մեր շահերը չի ներկայացնում, իրենք աշխատում են։ Ես ձեզ հարց եմ տալիս, իսկ մենք ինչ ենք անում։ Պատասխանը լռություն է։ Այս այն է, որ պիտի մենք հաղթահարենք։ Նիկոլ մեկնաբանել չի կարելի, Նիկոլի հետ բանավիճել չի կարելի, անիմաստ է եւ անհանդուրժելի մի բան է։ Եկեք մեկնաբանենք Աթաթուրքի դատողությունները, եկեք մեկնաբանենք Էրդողանի դատողությունները։ 6 ամիս դուք մեր ժամանակը խլեցիք, 6 ամիս դուք ոչինչ չարեցիք, 6 ամիս մեզ կերակրեցիք անմտություններով եւ ահա հասել ենք մի սարսափելի վիճակի, ոչինչ արված չէ, ոչինչ։ Ահա թե ինչու նորից եմ կրկնում, հուսահատության կարիք չկա։ Իմ ժողովուրդը չպետք է լսի որևէ դառախոսք։ Ես ասում եմ, կա հնարավորություն։ Կա հնարավորություն այս ապաշնորների արքեր դուրը բացել եւ ասել ստեցություն, էլ չերևակ։ Դուք Հայաստանում ապրելու արժանի չեք, դուք հայկական ջուրը խմելու արժանի չեք, որովհետեւ հայոց հողի վրա քայլելը սա սուրբ երկիր է։ Հայաստանը աշխարհի գեղեցիկ երկիրն է։ Մենք ավելի գեղեցիկ երկիրն ենք, քան Շվեյցարիանը։ Այս հողի վրա ամեն մարդ իրավունք ունի քայլի։ Դավաճանը չպիտի քայլի։ Դավաճանը չպետք է լինի ջիտնական։ Հերոստատեսային հաղորդում այսօր դավաճանները շողակաթով հերոստատեսային հաղորդում են վարում։ Այսօր դավաճանները աշխատում են ակադեմիայում։ Այսօր դավաճանը աշխատում է մատենադարանում եւ մատենադարանի տնօրինությունը պատասխան էր տվել այդ դավաճանի վերաբերյալ, ասել էր, որ դա իր անձնական տեսակետն է։ Ինչ անձնական տեսակետ։ Մենք ռեալիզմի եւ ռոմանտիզմի հարց չենք քննարկում, որ դա լինի անձնական տեսակետ։ Խոսքը հայրիկը ծախելու եւ չծախելու մասին է, խոսքը երկինը թուրքին տալու եւ չտալու մասին է, սա անձնական տեսակետ չի։ Տեսնում եք ինչն է մեզ խանգարում։ Վճռականության պակասը։ Բոլոր այն մարդիկ, ովքեր Հայաստանում սրբացվել են, եղել են վճռական մարդիկ։ Վճռականներ Զորավար Անդրանիկը, վճռականներ Գարեգին Նժդեհը, վճռականներ Թումանյանը, վճռականներ Գրիգոր Զորապը, վճռականներ Խաչատուր Աբովյանը։ Գիտեք ինչն է ցավալի, դուք ասում եք անուններ անցյալից, ներկայից կարող եք իմ անուններ նշել։ Այո, իհարկե կարող եմ, որովհետև այսօր մեր մտավորականության մեջ շատ լավ անուններ կան, խորհուրդ եմ տալիս հետևել մեր ամենաերիտասարդ գրողին Սուսան Նաղազյանի ստեղծագործության, մենք հիմա նրա գիրքն ենք պատրաստում տպագրության, ես հիացած եմ մեր երիտասարդ հեղինակներով, այսօր շատ լավ անուններ կան, միայն պիտի… Ես ի նկատի ունեմ Անդրանիկին հավասար, Նժդեհին հավասար անուններ, ոչ թե գրական ասպարեզում, այլ քաղաքական ասպարեզում ես ի նկատի ունեմ։ Երբ որ, այս շնորհակալություն այդ հարցի համար, երբ որ այդ
միությունը կայանա հայ մտավորականության եւ հայ քաղաքական գործիչների, ես շատ եմ ուզում որ դա լինի, որտեւ որքան էլ ես հարգում եմ մեր քաղաքական կուսակցություններին, նրանք չունեն այն ոչեղեն ինֆորմացիան, որ մենք ունենք, նրանք չեն զգում ապագան, ինչպես մենք ենք զգում։ Բայց ասեք, Հովհաննես, ինչու Հովհաննես Թումանյանը զորավար անդրանիկ ընկերներին, ինչու պատճառը մեկն էր, երկուսով սնուցում էին իրար, Անդրանիկը այն անհրաժեշտը, որ պետք էր ամենայն հայոց բանաստեցին տալիս էր Թումանյանին, իսկ Թումանյանն էլ այն ինչ որ պետք էր զգացողության առումով տալիս էր Անդրանիկին, այս սա է որ պիտի մենք գոյացնենք։ Շնորհակալ եմ այս հարցազրույցի համար, որ կան կարևոր մի փաստորեն հայտագործության հանգեցինք, Անդրանիկի եւ Թումանյանի այս բարեկամությունը ինձ համար հայկական մեծագույն արժեք է, հայոց ոգու մատենադարանն է այդ երկուսի բարեկամությունը, եւ այդ է պատճառը որ պիտի ասեմ, որ պիտի միանանք մեր մտավորականների խորհուրդը, հայ մտավորականների խորհուրդը, որի նախագահն եմ ես, շաբաթը մեկ նիստեր է անում, մենք քննարկում ենք այդ հարցերը, ես կուզեմ որ մեր քաղաքական գործիչների հետ մենք միանանք, միասին որոշենք ինչպես ենք դռները բացելու դավաճանների առջև, դռները բացում ենք եւ ասում ենք ստեցություն, հիմա մենք դռները փակել ենք, նույն սենյակում ստացեք, մենք եւ դավաճանները չի ստացվում որևէ բան, եկեք ինձ դուրս հրավիրենք մեր տնից, եկեք ինձ դուրս հրավիրենք մեր կառավարությունից, նորից եմ կրկնում, եթե քանի դեռ այսօրվա պաշտպանության նախարարը նստած է իր աթոռին, քանի դեռ գլխավոր շտաբի պետը այսօրվա նստած է իր աթոռին, մենք անընդհատ կորուստներ ենք ունելու, ԿԳՄՍ նախարարը քանի նստած է, մրցանակներ պիտի ստանան պիղծ գրողները, ակնհայտ է նրանք ինչու են նստած աթոռին, եկել են այդ թուրքական ծրագրերը կյանքի կոչելու, ակնհայտ է որ դրա համար են եկել, եւ պետք է մենք կարողանանք այդ մարդկանցից ազատել, ազատվել շատ հեշտությամբ, դա հնարավոր է անել շատ հեշտությամբ, միայն պետք է մենք մեր քաղաքական գործիչներին, ես իմ ասպարեզը չեմ թողնի քաղաքականություն մտնելու համար, որտեղ ես մարդ եմ, որը կոչված է արվեստի ու գրականության համար, ես շատ եմ սիրում իմ աշխատանքը, բայց ես կարող եմ շատ կարևոր բաներ ասել քաղաքական մարդկանց, որոնք չեն զգում ինչպես բարեն քաղաքական նավը, այդ զգացողությունը բոլորս ունենք, չեն կարողանում ելքը գտնել, ելքը ես ասացի, դուրս ենք անելու մեր կառավարությունից դավաճաններին, որովհետև կոռուպցիա չի նշանակում միայն գողանալ բյուջեից, corruption նշանակում է փչացնել, ով որ իր ասպարեզում վատ է աշխատում, նա հենց կոռուպցիոներ է, մենք կոռուպցիոներին առաջարկս ինչ է, թևից բռնում են եւ դուրս ենք անում մեր տնից, կառավարությունը մեր տունն է, չէ, ես տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ հարգանքով նայել եմ Հայաստանի կառավարության շենքին, այսօր զզվանքով եմ նայում, ես տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ հարգանքով ու պատկառանքով նայել եմ մեր ազգային ժողովի շենքին, այսօր զզվանքով եմ նայում, այս սրա մասին է խոսքը, եկեք թևից բռնենք դրանց հատիկ-հատիկ, մեկ-մեկ ու վռնդենք մեր տնից, ազգային ժողովը մեր տունն է, կառավարությունը մեր տունն է, Հայաստանի իշխանությունը մեր տունն է, ո՞ւմ է պատկանում իշխանություն, ժողովրդին, իսկ մենք իշխանություն տվել ենք օտար երկրյա գործակալական ցամցին, ի՞նչ եք պահանջում դուք, ի՞նչ եք ամեն օր բողոքում, հարգելի ընդդիմադիրներ, այսպես կոչված, ի՞նչու եք բողոքում, մենք իշխանությունը տվել ենք օտար երկրյա գործակալական ցամցին, նրանք էլ անում են այն, ինչ որ պիտի անեին, կամ մյուս հարցը, այսքան պայքարել է կոնկրետ մեր գրողների միջև, այսքան պայքարել է ընթերցասիրություն տարածելու համար, Հայաստանում գիրք կարդացող մարդիկ չկան, եթե Հայաստանում գիրք կարդացող լինեին հենց ազգային ժողովի պատգամավորները, Նիկոլ իշխանության չէր գա, որտեղ իր գրքում, այո, իր գրքում այդ մարդը մանրամասն գրել է, թե ինչ է անելու Հայաստանի հետ, նա գրել է, ես Հայաստանի մաման լացացնելու եմ, գրել է, կարդայիք, հարգելի ընկերներ, այդտեղ ազգային արժեքների մասն էլ ենք խոսում, ողջովին ապելությամբ է լցված այդ նոխ կանք գիրքը Հայաստանի դեմ, ի մասին էլ կա ինչ որ հատված, այդ մարդը գրել է որ հողերը պիտի հանձնի, գրել է որ Հայաստանը ոչնչացնելու է, գրել է, կարդայիք, հարգելի ընկերներ, կամ գայիք մեզ հարցնեիք, մենք որ կարդա, ես առաջիններից մեկը, ես այդ գիրքը կարդացել եմ, կարդացի ու զգացի, որ իշխանության ղեկին նստած է
օտարերկրա գործակալական ցանցի ղեկավարը։ Այս է իմ տեսակետը եւ նորից ուզում եմ կրկնել, որ դուք եք աշխատել, քանի որ լրագրողները շատ կարեւոր դեր ունեն այսօր Հայաստանում, եթերը չլսնել հուսահատության աղաղակներով։ Ես սարսափում եմ։ Ես Վանաձորում էի, վատ էի զգում լրատվությանը հետևելով։ Ասացի գամ Երևան, եկա ավելի վատացա, որովհետև Facebook-ը, որտեղ բոլորը դիվանագետ ու քաղաքագետ է, փիլիսոփա են բոլորը, չէ՞, ու անընդհատ վատ լուրը որսալ ու տարածել, դա ճիշտ բան չի։ Պետք է վատ լուրը ներկայացնել անմիջապես ցույց տալու լուծումը։ Ես չեմ ասում, չխոսենք այն կորուստների մասին, որ Նիկոլը տալիս է Թուրքիին, ես չեմ ասում չխոսել։ Այո, պետք է խոսել, պետք է խոսել, բայց նա, ով խոսում է, ամեն մարդ բերան ունի, բայց ամեն բերան չի, որ խոսելու համար է։ Եթե դու այդ լույսին անդրադառնում ես, դու պիտի ցույց տաս նաև ելքը, ինչ ես հակադրում դրան։ Այդ դեպքում ժողովրդը ոչ կկանգնի։ Ինչու ժողովրդը ոչ չի կանգնում։ Այս 3 տարի ու հատկապես այս վերջին 6 ամիսներին մենք կոտրում ենք ժողովրդի ոչին։ Մենք ամեն օր ասում ենք, հույս չկա, ապագա չկա, պիտի գնաս դեպի կործանում։ Հոգեբանորեն այդպեսի կա չէ մոտեցում, եթե ասում ես ամեն ինչ վատ է, վատ է լինում, եթե դու նայում ես հայլուն և ասում ես ամեն ինչ լավ է, իմ հետ ամեն ինչ լավ կլինի, արդեն հույսի նշուլ է լինում, իսկ անդադ վատ իհարկ է, արդեն… Այսպես մտացողները հասան նրան, որ այսօր մեր երիտասարդությունը հուսահատ վիճակի մեջ է։ Խոսում եմ իմ բարեկամ երիտասարդ մեկի հետ, որ ասում է, դե ադրբեջանցիները շատ հզոր են, մենք ոչինչ չենք կարող անել նրանց դեմ։ Ես սարսափեցի այդ պահին։ Ես սարսափեցի այդ պահին, ես ձեռքը բռնեցի, ասացի, մի ասա այդ բառերը, եղբայր ջան, մի ասա, մենք ենք հզորը։ Եվ նա նորից սողալու է մեր ոչի տակ, որովհետև մենք Հովհաննես Թումանյանի ազգն ենք, մենք Գրիգոր Նարեկացու ազգն ենք, իսկ ինքը ընդամենը կարող է գողանալ ուրիշից։ Այս է խնդիրը։ Երևի ունեցել, որ չունենք մենք այդ զենքը, զինամթերքը։ Զենքներ ունենք, զինամթերքներ ունենք։ Մեր զինանոցի երևի 20%-ն չի մասնակցել պատերազմին, ենթադրում եմ։ Իսկանդեր ունեցող ազգը չկրակի, այնքան ձևեր կային Թուրքիին ոչնչացնելու, Հրանտ Բագրատյանը ինչ էր ասում, այդ ատոմականի թափոնները տանենք, թափեինք ջրականում, Ջաբրայելում, բոլորը կսատկեին շան նման, այնքան միջոցներ կային գործադրել, ոչինչ չարվեց, ադրբեջանական, թուրքական նավթամուղին հարված չեղավ, այսինքն ոչ մի բան չի կատարվել, չի կարելի ասել, թե մենք թույլ ենք, աշխարհի ամենահզոր ազգի հետ մենք գործ ունենք։ Մենք հիմա շուտով կազմակերպելու ենք այցելություններ զինված ուժեր, որպեսզի մենք զինվորների հետ խոսենք, այդ ոչին, որ ինձ ուժ է տալիս, ես գրականության մարդ եմ, արվեստի մարդ եմ, ես փոխանցեմ իմ զինվոր եղբայրներին, որտեղ մենք, եթե հաղթել ենք, միշտ հաղթել ենք նախ եւ առաջ ոգով։ Սա է հստակ։ Մենք թույլ ազգ չենք, մենք այսօր ամեն ինչ ունենք մեր երկիրը պահելու համար։ Եվ վերջապես, մենք ունենք շատ լավ դաշնակիցներ, աշխարհի լավագույն պետություններ, մեծագույն պետությունները, խոսքը Ռուսաստանի Դաշնության, Ֆրանսիայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին է։ Մենք շրջապատված այդպիսի բարեկամներով, մենակ Նիկոլը մեզ տարավ դեպի պարտություն։ Մակրոնը զարմացել էր, որ ինչու Հայաստանի վարչապետը օգնություն չի խնդրում, ինքը միշտ առաջարկել է, հիմա էլ առաջարկում են, ինչով օգնենք, այո, այսինքն մենք գործ ունենք դիվերսիոն գործունեության հետ, դիվերսիոն օտարերկրյա գործակալական ցանցը իր խնդիրը կատարել է, ու ես հարցնում եմ, հայրենասեր հայեր, դուք ինչ եք արել։ Այս այդ հարցը տալիս եմ, եթե որով մեկը ինձ հարցնի, ասի այ գրականության համար դու ինչ ես արել, ես պատասխանը կտամ։ Իսկ իմ հարցին լռությունը, որովհետև 3 տարի շարունակ թույլ տվեցիք, հարգելի քաղաքական գործիչներ, որ Նիկոլը կործանի Հայաստանը, 3 տարի, պատերազմից հետո էլ այս 6 ամիսներին ընդամենը խոսում էինք, ինչ սարսափելի բան է, ես արդեն ատելություն ունեմ խոսողների հանդեպ, պահանջում եմ, ժամանակն է, որ ասպարեզ գան գործի ընդունակ մարդիկ, նրանք կարող են երկիրը պահել, մենք ոչ մի պրոբլեմ չունենք, որովհետև արդար ենք մենք,
Մենք ոչ մի խնդիր չունենք, մենք մեր երկրի սահմանները կարողանալու ենք պահենք, մենք մեր Զանգեզուրը կարողանալու ենք պահել, բայց ոչ մեկը դա չի ասում։ Այսօր բոլորը ասում են, մեղրին արդեն հանձնված է։ Սա հակառուսական քարոզ է գնում, լսել եմ, շրջաններում գնում է հակառուսական քարոզ։ Լավ, եթե ռուսը իր զորքը հանեց, ինչ ո՞նց ենք մնալու։ 3 սերունդ տարան կործանեցին։ Սերունդը քիչ է։ Ես չեմ հասկանում այդ հոգեբանությունը այդ մարդկանց, որոնք մտածում են այլ կերպ։ Պետք է վճռական խոսել։ Այսօր Հայաստանում հակառուսական քարոզաներ նշանակում է դավաճանել Արարատին։ Շատ հստակ է։ Նրանք ովքեր այսօր մեզ զրկում են բարեկամներից, նրանք դավաճանում են մեր հայրենիքին։ Շատ հստակ պիտի լինել։ Ես նույնս եմ կրկնում։ Ես վճռական մարդ եմ եւ ուզում եմ իմ քաղաքական գործընկերին փոխանցել այդ վճռականությունը, որը իմը չէ։ Այս վճռականությունը գալիս է Գրիգոր Նարեկացուց, Զորապից, Թումանյանից, Անդրանիկից։ Ես այդ արժեքների կրողն եմ։ Ես մի մարդ եմ, ում գլխին ձեռքը դրել է Համոսահյանը։ Ես հպարտանում եմ դրանով, որ այս մեծերը իմ ուսուցիչներն են եղել։ Իդեպ Համոսահյանի հուշարձանի պատմությունն էլ է եկար պատմություն, որ այդպես էլ չեն ուզում։ Չեն էլ անի։ Մենք պահանջում ենք օկուպացիոն կառավարությունից, որ Համոսահյան գնահատի, չի անելու այդ բանը։ Մեր ուժերով 2 տարի առաջ կազմակերպեցինք Սահյանական օրեր Սիսիանում։ Դիմեցի, խնդրեցի կառավարությանը, ԿԳՄՍ նախարարին, ոչ մի արձագանք, ապելություն Համոսահյանի դեմ։ Բայց եկեք քիշենք, ինչ բանաստեղծություններ էին արտասանում, ինչ էս աթոռի նստելը, Կապուտիկյան էին արտասանում, Սահյան էին արտասանում, ես հիշում եմ այդ օրերը։ Կապուտիկյան գիտեք ինչ էին արտասանում, որտեվ Սիլվա Կապուտիկյանը բանաստեղծություն է գրել Ռոբերտ Քոչարյանի դեմ։ Ընդամենը դա, այսինքն սրանց մտքերը, ցանկությունները նոխ գալի, ցածր, գետնահար, սրանց մասին ոչ մի բան չարժե խոսել, մեր խնդիրը այսօր պետք է լինի հայ մտավորականության եւ հայ քաղաքական գործիչների միասնությունը։ Եթե այդ միասնությունը կայանա, ես ամեն ինչ կանեմ, որ կայանա, որովհետեւ մեր մտավորականության շատ բան ունեն սովորելու մեր քաղաքական գործիչները։ Ես օրինակ գիտեմ, ինչպես կարելի է ստեսություն ասել այս մարդկանց, ես գիտեմ։ Եվ պետք է լավատեսորեն տրամադրեք մեր ժողովրդի, ժողովուրդ ջան, քո ցավը տանեմ, աշխարհի ամենալավ ժողովուրդ ջան, դու որ կերտել ես աննման բանկեր, դու որ ստացել ես երաշխություն, Եվրոպան սովորել է հայ միջնադարյան երաշխությունից, դու որ առաջինն էիր, որ բարձրացրիր վերածնության ջահը 400 տարի առաջ, 4 դար առաջ, Եվրոպական վերածննդից 4 դար առաջ, ու դա գիտականներն են խոսում, հայ ժողովուրդ է սկսել վերածննդը Հայաստանում։ Ես քո ցավը տանեմ, հայ ժողովուրդ, ոչի կաննիր, ոչի կաննիր, ու լսիր քո վճռական առաջնորդներին։ Եթե մեկը քո առջև սկսում է մեկնաբանել Նիկոլ, անջատիր, մի լսիր, Նիկոլ մեկնաբանելու քաղաքացիական պայմանագրի անգրագետներին ակարդներու ժամանակը բաղուց անցել է, բաղուց անցել է, մենք ժամանակ չունենք դրա համար։ Մենք միասնորեն մեր կառավարության դռները բաց ենք անում եւ մեր տնից դուրս ենք անելու անկարող, անշնորհ փնթի կոռուպցիոներին։ Այս է իմ տեսակետը եւ ես սիրով եկա, որտեղ իմ հոգու մեջ այդ փոթորիկը կա։ Ես հասկանում եմ, որ մի բան կարելի անել, թե չէ գնալ Դավաճանի հետ ընտրության ու հայ ժողովրդին դնել այդ ողորմելի վիճակի մեջ, որ ստիպված պիտի մտածի, այս թերթիկը դնեմ Դավաճանների ցուցակում, ինքին 50,000 դրամ կտա։ Գիտեք, որ կտա։ Դուք դնում եք հայ ժողովրդին ծանր վիճակի մեջ, որ նա փող ստանալու համար թերթիկը դնի Դավաճանների ցուցակում եւ քվեարկի օկուպացիոն վարչակարգի օգտին։ Սա եք դուք ուզում անել, չի կարելի։ Վճռական լինենք եւ մինչեւ հունիսի 20-ը երկիրը մաքրենք կոռուպցիոներներից։ Մաքրենք ուղղակի եւ կունենանք լավ մշակույթ 1 օրում։ Հայաստանը կվերականգնի իր զինական ուժը։ Ես ձեզ վստահեցնում եմ, տամար տղերքը կան, հայ տղերքը կան, ու ամեն տարի ծնվում են։ Այսօր ծնվող, հենց այսօր տղա երեխաները չէ ծնվել, ամեն մեկը մի գարեգին դժտահի, վստահեցնում եմ ձեզ։ Այս է իմ տեսակետը։ Մնում է այդ երեխաներին կարողանան այդ ոգով դաստիարակեն, ոչ
այն ծրագրերով, որ ամառն էին մեզ անցնում։ Այո։ Ուժեղ Հայաստան-Ռուսաստան հետ շարժման մասին ինչ կասեք։ Ես շնորհակալ եմ այդ հարցի համար, որովհետև ես վերջերս մասնակցեցի Ղրիմի պատվիրակությունը Եկեղեցի Հայաստան, եւ ինչ ինքս էլ ելույթ ունեցա այդ օրը, եւ պիտի ասեմ, աննման տպավորություններ են։ Շատ շատ կարեւոր է, որ մենք Ռուսաստանի հետ այս շփումները, հարաբերությունները ավելի սերտացնենք, որովհետև Եկեղեցի մշակույթի մարդիկ եկել էին սիրով, դու չեր ներկայի, եւ մենք բոլորս տեսանք, թե ինչքան են այդ մարդիկ իրենց լավ զգում Հայաստանում։ Առհասարակ մեր հողը բոլոր մարդկանց մեջ առաջացնում է սիրո ու գրգուրանքի զգացողություն, եւ այդ է պատճառը, որ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժում պիտի խորացնել, շարունակել, ես անձնապես նվիրված եմ այդ շարժման գաղափարախոսությանը, որտեղ մենք դարավոր, մեր դարավոր դաշնակիցն է Ռուսաստանը, եւ մենք այդ շփումներից շատ օգուտ կարող ենք քաղել, մենք կարող ենք հաշված ամիսների ընթացքում Ռուսաստանի օգնությամբ հայոց բանակը դարձնել տարածաշրջանի ամենամարտունակ բանակը։ Ոչինչ կա, մնում է միայն մի քանի նորագույն զենքեր վերեք ու մեր տղաների մեր երեխեքին տանք ու իրենց պաշտեք ու սիրեք, ասենք դու հայ զինվոր աշխարհի հզորագույն զինվորն ես, ասենք մի քանի ամիս է պետք, երկու ամիս հայոց բանակը ոչինչ կանի, ավելին պետք չէ, տղերքը կան, այդ հզոր տղերքը կան, միայն այդ հզոր տղերքին հարգելի լրագրողներ մի կերակրեք դառը լուրերով, այսի սարսափե կատարվում, ուղղակի իմաստով տերոր է, տերոր է ժողովրդի հոգու ուղված, ուղղակի տերոր է, եթե վատ բան է կատարվել, խոսեք այդ մասին, բայց ցույց տվեք ելքը, ելքը չգիտեք, կանչեք նրան, ով ելքը գիտի, ասենք թուրքերը եկել մտել են Հայաստանի սահմանները, ելք կա, անպայման կա, կան մարդիկ, որ գիտեն ինչպես անեն, կարիք չկար պատերազմ սկսել, իմ կարծիքն է, թուրքը մտել է Հայաստանի սահմաններից ներ, պատերազմ սկսելու կարիք չկար, շատ հեշտությամբ իրենց կարելի էր վռնդել, շատ հեշտությամբ, մեր դաշնակիցների օգնությամբ, վճռականորեն, բայց ես գիտեմ, որ Հայաստանում պետական պաշտոնյաները վճռական մարդիկ չեն, այս է մեր պրոբլեմը, ադրբեջանցու արչև կանգնում են դողացող, մենք տեսնում ենք մարսպետները, պաշտոնյաները, ողորմելի նկարագիր, կանգնում են խեղճացած, խեղճացած, Տիգրան Ավինյանին տեսանք սահմանում, եթե ադրբեջանցին գա ու տեսնի փոխվարչապետին այս տեսքով, կհարգի, չի հարգի, Տիգրան Ավինյանի, Նիկոլ Փաշնյանի տեսնողը պարզապես չի հարգում Հայաստանին։ Իհարկե, իսկ ուժեղ մարդիկ, ուժեղ մարդիկ, նաև արտաքինով ուժեղ են, տեսեք, Զորավար Անդրանիկը ինչ արտաքին ունեցել, բանը, Գարեգին Նժդեհը հզոր առյուծներ էին, հզոր առյուծներ էին։ Ցավն է, որ հիշում ենք Զորավար Անդրանիկ, Գարեգին Նժդեհ, այսօր էլ կան, ես հավատացնում եմ, այսօր էլ կան, այսօր էլ կան մեր զինված ուժերում, ամենուր կան, պարզապես Նիկոլ Փաշինյանը հատուկ ընտրել է շլանգներին, շլանգներին ու տարին պաշտոններ է տվել շլանգներին, այս է ամբողջ խնդիրը, ու մենք հուսահատվել ենք, հուսահատվելու կարիք չկա, այնքան լավ աղջիկներ կան, հավատացնում եմ, հայրենասեր, այնքան լավ զորավոր առյուծ տղաներ այսօր մենք ունենք, նրանք պաշտոն չունեն, նրանք չեն երևում, լրագրողներն էլ ծանոթ չեն Հայաստանին, ես ցավով պիտի ասեմ, սա ձեզ չի վերաբերում, դուք գիտեք, բայց ես ասում եմ, ավելի Հայաստանից անտեղյակ մարդ, քան հայ լրագրողներն են, ես չգիտեմ, հայ լրագրողները չեն ճանաչում հայ գրողներին, չեն ճանաչում հայ արվեստի մարդկան, չեն ճանաչում, ես տարակուսանչի մեջ եմ, տարակուսանչի մեջ եմ ուղղակի, այդ է պատճառը, որ ցանկացած մարդ մեր լրագրողների թեթև ձեռքով հրճակում է գրող, այսօր Հայաստանում 10 գրող ունենք, բայց ըստ լրագրողների 7900 չի կարելի, այսպես չի կարելի, ամեն գրիչ բռնող գրող չի, գրողը նա է, ում սիրտը խոսում է Աստծո հետ, ինչպես Նարեկացին, ամեն մի գլուխը խոսք էր, խոսք էր ուղված Աստծուն, այս է գրողը, եթե չափանիշը, իմ չափանիշը բարձր է, տեսնում եք, բարձր է, և լավ է, որ բարձր է, որովհետև իմ սկզբունքով հայ գրականության մեջ պիտի ավելանան մարդիկ, ովքեր Համո Սահյանից հետո այդ մակարդակը կունենան, ոչ թե ճիճու, ջիշատիչ, բորենի, շակալ չի կարելի, չի կարելի, այսօր մեր մտավորական ասպարեզ լսված է ուղղակի դատարկ անձնավորությունները, որը որ անհանդուրժելի մի բան է, եւ պիտի փոխենք իրավիճակը շատ արագ,
մենք ժամանակ ունենք, բայց չի չի այդ ժամանակը։ Անգամ փոփոխությունների համար մենք ժամանակ ունենք։ Այսօրվանից սկսած մինչև հունիսի 20-ը մենք ժամանակ ունենք ու մենք կարող ենք սիրուն այդ մարդկանց հետ բացատրական աշխատանք պիտի տանել։ Ասեն, ես մեծ սիրով կհանդիպեմ ԿԳՄՍ նախարարի հետ եւ իրենք ասեմ հետեւյալը. դուք համալսարանական եք, դուք լավ մարդ եք, խնդրում եմ դուրս բացեք եւ դուրս եք այստեղից։ Ինքը կգնա հաստատ։ Եվ հերթով պիտի պաշտպանության նախարարին, ոստիկանապետին, բոլորին այդպես քաղաքավարի դուրս հրավ իրենց սենյակներ, որտեղ իրենք անընդունակ են։ Կարող է իրենք շատ վատ մարդիկ չեն, բայց գործ անելու անընդունակ են իրենք, խոսքը սրա մասին է։ Եվ շատ արագ ջերջիրը ոտի կանի։ Ես ամաչում եմ, երբ կարդում եմ, թե ինչ են ասում եվրոպական, ռուսական քաղաքագետները Հայաստանի մասին։ Ուղղակի հայհոյում են մեզ, մեզ ձեռ են առնում։ Մենք նվաստացած վիճակում ենք, երբ որ մարդիկ մեր կյանքին նայում են դրսից, դուք հանդուրժող վիճակը չի կարելի, չի կարելի։ Որ մի նախագահի հետևից են գալիս է շով։ Հա, հա։ Այս այ մեր կասությունը, դուք էլ խնդրում եմ, որ դուք լավ լրագրող եք, դուք հույս տվեք ժողովրդին, ապրեցրեք ձեր խոսքով, սուր քննադատեք վատը, բայց նաև թող երկնքում շողա արևը։ Եվ գրականության մեջ այդ օրենքը, որը իմ սիրած օրենքն է, ես ուզում եմ, որ մեր հաղորդման մեջ բարձր հնչի, որտեղ շատ գրողներ են եղել, արվեստի շատ մարդիկ են եղել, ովքեր նկատել են կյանքի թերությունները եւ խստորեն քննադատել են, ասես Սալտիկով Շչեդրին կարդում ես դառը պատկերներ ռուս գրականության հանճարներից մեկը, կամ Գոգոլը, Նիկոլայ Վասիլևիչ Գոգոլը, որ ամեն իր գործը տպագրելուց հետո փախչում էր Ռուսաստանից, փախչում էր, որտեղ գիտեր ինչ է լինելու այդ վիպակը տպագրելուց հետո կամ ժողովածուն տպագրելուց հետո։ Սակայն ինչ է ասում գրականությունը, դու կարող ես ամենասև խոսքերը ասել, դու կարող ես ամենածանր քննադատությունները անել, բայց երկնքում պիտի շողա արևը։ Այս սա մի կարևոր խոսք է, որը մենք պիտի իմանանք այսօր ծանր վիճակի Հայաստանում, բոլորս դա գիտենք, բայց չի կարելի անընդհատ խոսել անհուսության ու դառնության մասին։ Ինչ էլ ասենք, մենք այդ խոսքից հետո պիտի ասենք, որ իրավիճակը շտկելու հնարավորություն մենք ունենք։ Այո, դառն է իրականությունը, խոսեք այդ մասին, սիրելի բարեկամներ, բայց միշտ հիշեք, ինչքան էլ այդ սեմ իրականությունը դուք նկարագրեք, միշտ հիշեք, կյանքի օրենքը պահանջում է, արվեստի գրականության օրենքը պահանջում է, որ երկնքում պիտի շողա արևը։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար, մեր հին համահայկական գրողների միության նախագահ Աբգար Ափինյանը։